Արցախի հարավարևելյան սահմանների պաշտպանության ժամանակ անհետ կորածների շարքում է նաև Լեոնիդ Կոտիևը, 19 տարի նոր բոլորած երիտասարդը խանդավառությամբ էր գնացել բանակ, 15 օր էր մնացել զինծառայության ավարտին, բայց հորադիզում թեժ կռիվ էր։ Շնամու հրետակոծության տակ առաջնագծում Լեոնիդը ընկերների հետ շրջափակման մեջ ընկավ, քաջերը կռվեցին մինչև վերջին փամփուշտը, 5 հայ և 2 եզդի։ Քառորյա համար պայքարն ի վերջո ավարտվում է ադրբեջանական մեծաքանակ զորքի հաջողությամբ, անհետ կորում են 5 հայ ազատամարտիկներ և եզդի 19-ամյա 2 երիտասարդներ՝ Լեոնիդ Կոտիևն ու Բարզանի Կուդոյանը։ Կռվի պատերազմի մոմենտներն էր, զանգում էր, խոսում էինք, ամեն ինչ լավ էր, մի մոմենտը զանգման կտրվել էր, սկսենք հարեքը կրվել բան, թե անհայտ կորել են, 7 հոգի են զինվորներից, միջև առասով ոչ մի տեղություն, ոչ մի բան չգիտենք։ Յարեն Տիրոշն է ցարցանում, հետ կամ մի բան, պատերազմը բոլորն կեսը կզովվի, կեսը կմնա, կեսը կվիավորվի, բայց որ դիակը չստեն, հետացավ, որ չես ճանաչում հետացավալ է, չորիշ ոչ մի բան, պատերազմը, որ որտեղ մնում ես, մտնես պատերազմ, հաղաղության մեջ կմնաս, պատերազմը մտնես պատերազմ։